Արև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարկանքի դուրք Արդեն Շելեֆյանին, 15-օրյա բարեկային թրություն Մուշի մեջ։ Արցախի հարցով Հայաստանի եւ Ղարաբաղի իշխանություններու պատկերացումները նույնական են Նիկոլ Փաշինյան։ Սուրյական բանակը գրող է Իդլիբի շրջանի Քափանաքաղաքը։ Ռուսաստանի ռազմական ոստիկանության բարեկությունը Սուրյո Հիսուսին կկատարվի 2 երթուղիով։ 2050 թվականին 300 միլիոն մարդ հնարավոր է, որ չրհեղեղներու զոհ դառնա։ Հայկական բանակատուներու հնագույն ցեղատեսակն օգնելու հաստատելու գիտնականներուն վարկածը։ Ուրբաթ օրը նոյեմբերի 1-ին մեզ հանգարձակի հերացավ Արդեն Շելեֆյանը։ Արդեն 68 տարեկան էր, ծնած է 1951-ի սեպտեմբեր 25-ին Կոստանդու Բոլսո մեջ։ Արեմտյան Հայաստանի մշեցիներու եւ կեսարիացիներու ընտանիք են։ Արդենը մեծ հայրենասեր էր, մեծ եղբայր, ինչպիսին յուրաքանչյուր հայ գերազեր ունենալ։ Արդենը փայլուն մտավորական էր, մեծ դիվանագետ, Արդենը միշտ կպաշտպաներ Արեմտյան Հայաստանի եւ հայության իրավունքներուն հարցը փոլորադյաններուն եւ պետական իշխանություններուն առջեւ։ Արդենը գսիրեր տասավանդել եւ փոխանցել Հայաստանի Արցախի պատմությունը, ինչպես նաեւ հայ ժողովրդի իրավունքներու վերականգնման խնդիրը կապված անոնց բնիկության եւ ինքնիշխանության հետ։ Ամբողջ աշխարհի հայությունը Հայաստանը որպես ամբողջություն եւ հատկապես Արեմտյան Հայաստանը կորսնցուցին իրենց ամենակեղեցիկ աստղերեն մեկը, մեր այն մեկ մասնիկը, որ այսօր մեզ գլքե։ Աստված թող լուսավոր է իր հոգին։ Արդեն Շելեֆյանի հուղարկավորության արարողությունը տեղի ունենա նոյեմբերի 8-ին, ժամը 13:30-ին Ժնևի Սուրբ Հակոբ Հայկական եկեղեցվոյ մեջ, Թրիոնիքս 64 փողոց, Ժնև, Շվեյցարիա։ Հոգեհանգստական արարողությունը կկատարի Բատվելի Հայրկուսան Ալջանյանը։ Արեմտյան Հայաստանի Մուշին անկապետարանը 15 օրով արգելեր է բոլոր գործողությունները նահանգել ներս։ Արգելքը ուժի մեջ է նոյեմբերի 4-ին եւ կշարունակվի մինչեւ նոյեմբերի 18-ը։ Ըստ որոշման նահանգել ներս արգելված են բոլոր տեսակ հանդիպումները, միջոցառումները, ցույցերը, երթերային ելույթները, հրապարակային ընթերցումները, նստածույցերը, հացադուլները, ըստորագրահավաքները, թրուցիկներու բաժանումներն ու թրոշակներով ճահերով երթերը։ Հայաստանի եւ Ղարաբաղի իշխանություններու պատկերացումներն Արցախի հարցի ղեկավարման վերաբերյալ նույնական են։ Այսօր մասին նոյեմբերի 3-ին զրույց քաղաքացի հետ Facebook-յան ուղիղ եթերի ժամանակ ասել է Հայաստանի Հանրապետության վարչապետը. «Ես կրնամ հստակ արձանագրել փանը, որ Հայաստանի իշխանության եւ Ղարաբաղի իշխանության պատկերացումները Արցախի հարցի ղեկավարման վերաբերյալ նույնական են։ Սա չափազանց կարևոր արձանագրություն է եւ այլ կերպ ուղագի չի գրնարելալ։ Այս հարցով շահագրումները դիզաղելի են։ Ես ասած եմ, որ աշխատանքային դարբեր հարցերով գրնան դարբեր մոտեցումները լալ։ Ես հաջող քննարկումներ կունենամ Արցախի իշխանության Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ, եւ վերջին օրերուն նույնպես ունեցած ենք այդպիսի քննարկում», նշեց ան։ Սուրյո Արապագան բանակը գրոհեր է Քաբանաքաղաքի ծայրամասերուն վրա համացայն Twitter-ի աղբյուրի քաղաքի տարածքին փախումները սկսեր են ծանր հրեդանի օգտագործմամբ։ Ռուսաստանի օտադիեզերական ուժերի օտանավները փուրնորեն ռմբակոծեր են Ալ-Ագրադի լեռներու շրջանին գտնվող ջիհադիստներ Թահրիր ալ-Շամի եւ Թուրքեստանի իսլամական գուսակցության թիրքերը, գահայտնեն մարդու իրավունքներու սուրյական դիտորդները։ Քաղաքը այս պահին թեր ազատագրված չէ, մինչ այս պահը փախումներ կշարունակվին, երկուստեք կհայտնեն զոհերու եւ վիրավորներու մասին։ Սուրյո մեջ պատերազմող գոմերու հաշտեցման ռուսաստանյան գետրոնի ղեկավար զորավար մայոր Յուրի Բորենկովը դեղեկացուցեր է, որ Ռուսաստանի ռազմական ոստիկանությունը կշարունակե բարեկություն իրականացնել սուրյական սահմանի երկայնքով։ Բորենկովի խոսքով բարեկությունը Սուրյո Հիսուսին իրականացվի երկու ճանապարներով. Ռուսական գողմը կհսկե հասակե նահանգի Քամշլի Թեյրունը աղա և Հալեպ նահանգի Քոբանի Շիուխ Ֆուգանի երթուղիներով, դեղեկացուցեր է զորավար մայորը։ 2050 թվականին 300 միլիոն մարդ կգնա չրհեղեղներու հնարավոր զոհը դառնալ, ձովի ջուրերու մակարդակի բարձրացման հետևանքով։ Այդ թիվը 3 անգամ ավելի է, քան գենթաթրևեր ավելի շուտ, նշված է Climate Central գազմագերբության Nature Communications վարպերականով հրապարակված հոդվածին մեջ, գահաղորդե Արջին։ Climate Central-ն Սկոտ Կալբիի աշխատակազմագիրարելով գլիմայի փոփոխության գանխատեսման առավել ճշգրիտ հաշվարկը ներկայացուցել իրաթարցություներու զարգացման իր անմխիթար գանխատեսումը հարաճիգա 30 տարվան համար։ Ըստ փորձագետներուն, բնականաղետները գաստեն մարդկանցի 70%-ի կյանքի որակին վրա ասիական 8 երկրներու մեջ։ Խոսքը կվերաբերի հատկապես Չինաստանին, Բանգլադեշին, Հնդկաստանին, Վիետնամին, Ինդոնեզիային, Թայլանդին, Ֆիլիպիններուն եւ Ճապոնին։ Հնարավոր զոհերու ընդհանուր թիվը գրնահասնիլ 300 միլիոնի։ Հեղինակները քրած են, որ եթե նույնիսկ այսօր գդրուկ կրճատվին Չերմոցային գազերու արդանետումները 21-րդ հարու ավարտին համաշխարհային օվկիանոսի մակարդակը կբարձրանա շուրջ 50 սանտիմետրով։
Իսկ ամենապատասական կանխատեսման բարակային այն գրնապարծրանալ 2 մետր եւ այդ ժամանակ սա կհանգեցնի հսկայական տարածքներու խորդակման։ Համաձայն վերջին քիդական տվյալներուն գադուները ընդանի դարձել են մոտ 10,000 տարի առաջ միջին արևելքի մեջ։ Անոնց նախնիները լիբիական վայրի գադուները եղած են, իսկ առաջին դերերը Եգիպտոսի եւ Լևանդի ակարակաբանները։ Գադուներու ցեղատեսակները, որոնք արդակնաբես չեն փոխված հազարամյակներ ի վեր, կհաստատեն այս վարգածը։ Նման ցեղատեսակներն են վանակադուները, որոնք համարվին աշխարհի հնագույն գադվատեսակներ են։ Անոնց դենետեի ուսումնասիրությունը ցույց տված է, որ հայկական բարձրավանդագի վանալիճի շրջակայքին այդ փափկամազ գազանիկները բնակություն հաստատել են քանի մը 1000 տարի առաջ կքրեր Յանովոստին։ Անոնց արյան մեջ կան քանի մը արհեստական փոփոխություններ, որոնք օգներ են անոնց հարմարվելուն լիճի ափերուն ապրելու։ Ֆինքիտնականներու աշխատանքին համաձայն վանակադուներն ավելի վտանգավոր են մարդկանց եւ կենդանիներու հանդեպ, քան այլ ցեղատեսակ կադուները։ Անոնք համարվին մեկ տիրոջ կադու եւ վարկով ավելի շատ նման են շուներու։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Հոյն Արդնարը ստեղծագործությունը Ալբերտ Վարդանյանի կատարողությամբ։ Ես ալվալի ամբողջական դարպերագը ներկայացված արյամըդյան Հայաստանի բետական հերուստադեսության բասունական գայքեց են, մնացեք խաղաղությամբ։